ես էլ Գևորգ Համբարձումյան, ես հայ եմ։ Եվ այսօր վերջապես կխոսեմ, ես համաշխարհային ցինիզմն ու երեսպաշտությունը պիտի ջրիերես։ Երբեք չէի մտածի, որ ինչ-որ պահի կյանքի ստևողությունը ոչ թե ժամերով, այլ մետրերով եմ հաշվելու, ինձ մնաց ապրելու 760 մետր, բայց ես դեռ կհասցնեմ հասնել։ Մեռնեմ ջանին, մեռնեմ կյանքիդ, մեռնեմ սրտիդ, մեռնեմ քեզ, հաո, ամենակարևորը, ընկերովի մահ հարսանիք է, չէ եղբայր, այդ ընկերովի հարսանիքն է մահ, որովհետև վերջում բոլորը խմած մեռած են։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, ես շատ էլ, որ մենք մեզ ոչ ոքից չեն կերակրում։ Եվ այն ժամանակ, երբ Չինաստանն ու մի քանի այլ երկրներ պետական մակարդակով բարձրացնում էին իրենց ծնելիության մակարդակը, մենք բարձրացնում էինք մեր տոլերանտության մակարդակը, իսկ տոլերանտության արդյունքում երեխաներ չեն ծնվում։ Սահմանում ազգը, որը մտածում է, թե ամեն ինչ գիտե, ունակ չէ սովորելու, քանի որ սովորել կարելի է միայն չիմացածը։ Դուք ինչ չեք լրացնի, ես կասեմ ողջ ճշմարտությունը։ Գրավիտացիա, Մկրտիչ Արզումանյանի նոր մոնոներկայացումը մեզ ու միայն մեր մասին։